Բաթումում արդեն 18-րդ անգամ անցկացվող Ոսկե Դելֆին հեղինակավոր մրցույթ փառատոնից Երևանի քաղաքապետարանի Յուրի Բաղշյանի անվան մանկական ֆիլհարմոնիայի պատվիրակության բոլոր մասնակիցները վերադարձան հաղթանակած։ Ամեն տարի մենք ներկայացնում ենք տարբեր խմբեր, ինչպես մանկական ֆիլհարմոնիայի ներկայացնող, այնպես էլ մանկական ֆիլհարմոնիայի հետ համագործակցող տարբեր խմբեր, նվագախմբեր, պարային խմբեր, վոկալ ստուդիաներ։ Այս տարի մենք ներկայացրեցինք Մանկական ֆիլհարմոնիայի սոլո վոկալ ստուդիան եւ Հայաստանի Հանրապետության Մշակույթի նախարարության Արար Եղվարդի Արար երկիպարի ազգային երկիպարի խումբը, ինչպես նաեւ Գոր Մեծոյան վոկալ ստուդիան, դա նոր գերեզմաններ։ Մանկական ֆիլհարմոնիայի պատվիրակությունը արդեն 12-րդ անգամ է մասնակցում եւ վետերանների համբավ ունի։ Մասնակիցների ընտրությանը մեծ պատասխանատվությամբ ենք մոտենում, ասում է ֆիլհարմոնիայի փոխտնօրեն Ալան Ալմանդյանը, եւ արդյունքները կարծում եմ դրա վկայությունն են։ Բավականին տպավորված էին այնտեղ, շատ հաճելի էր, որ այդ մրցույթ փառատոնը անցնում էր բավականին խիստ պայքարում, որովհետեւ 14 պատվիրակություն կար եւ իրենց անվանակարգերում եւ տարիքային խմբերում այդ 3 խմբերն էլ ստացան գրամպրի մրցանակ։ Գոր վոկալ ստուդիան 5 տարի առաջ է հիմնադրվել եւ արդեն մրցույթների է մասնակցել ու մրցանակներ շահել։ Շատ ջեր մթնոլորտ էր այնտեղ, փոխադարձ կարծես բոլոր ազգերով դարձել ենք մեկ ընտանիք, հենց փառատոնների միտքը դրանում է կայանում, որ բոլորս միասին երաժշտությունը հենց ճունի լեզու, հենց դա է կարևոր ամենը, եւ շփումը մեկս մյուսի հետ, ստացանք մի շարք հրավերներ նորից։ Ես Եղվարդից եմ եւ երկար տարիներ մոտ 40 տարի ակումբ անսամբլում եմ, որի երկար տարիներ նաեւ գեղարվեստական ղեկավարն եմ։ Ես գիտեի, որ իմ երկրում, իմ հայրենի Եղվարդում հրաշալի երգեր կան, հրաշալի ձայներ կան, այսինքն մշակույթ կա, մշակույթի կենտրոն կա, երաժշտական դպրոց կա, եւ վստահորեն հիմնեցի այս խումբը, օգտվեցի այդ առիթից, հիմնեց այս խումբը, եւ արդեն մոտ 30-40 երգեր գիտեն երեխեքը։ Արար խմբի գեղարվեստական ղեկավար Սարգիս Ալավերդյանը համոզված է, որ ազգային երգի ուսուցումը ամուր կապում է երեխաներին իրենց հողին։